Նստացեմ Երևանի ուղիղ տանը։ Անձրև եմ աղում։ Քաղաքը խարխուլ է ու փոշոտ, հնամյա։ Տները ցածլիկ են, տափակ կտուրներով։ Դրանցից մեկից դուրս է գալիս աղջիկը, հասարակ։ Մահամերձ եմ, գունատ։ Աղջիկը մոտենում է պատուհանիս, շուրթերը չեն խնդում։ Ինձ եմ տեսնում։ Նայր, հա, նայր, աղջիկն այս լուս է, որ անցավ ինձ հետ դաշտերով հրեն։ Չգիտես, դավաճանեցի մի գիշեր ես քեզ, ուզեցի ընտրել սառը սիրուհի, որ ինձ երկաթե երազնել երկի։ Սիրտս դարձել է պողպատե անիլ, երես եմ դարձրել անդարձ քեզանից։ Եկել ես, չգիտես, գլխիս իջել է կանխատեսելի խավարը հնդուր, լուրես, լսում եմ, թե ինչ ես ասում, որ ես մանգաղի նման մահաբեր հնձեցի, որերում այն սև մեր երկի պարտեզը լուս է։ Գիտեմ, այդ դու չգիտես, վաշխառուճ օրտեր, որ ափերում հեռու ապաստան գտած, կերտեցին դղյակներ ու ապարանքներ, փախա նրանցից, մինչև հասկացա, որ դու ես, այդ դու ինձ հետապնդում հատուցման սրով, և ես գլուխս դրած արնահոտ բարձին, այսպես մահամերձ ու հրակարոտ, սրբելով ոգիս տանջանքի հրով սպասում էի քո վերադարձին։ Վերադարձել ես, կողքիս ես, ահա, բայց համառ ես հիմա ու խստաբարով, չգիտես, որ ծխախոտ եմ բոլորում, որ քունս չտանի։ Մեռելի ենոքը խանութը փակել է, դահվեճի սեթոն հաջի ունիքը նույնպես, տելեֆոն սեթոն սրճարանի սեղաններն է հաշվում ու հրճվում, որ քաղաքն իր մոտ թուղթ է խաղում, փողով, ծխի մեջ, մրուրաշաղա խատամները սեղմած, բրկություն չկա, բրկություն չկա։ Մոտնի չերը նստել է փողոցների վրա, ծանր հորանջող պարավի նման, և վաղ կոտի աչքերի պես թարթող կրակներն են միայն ենթադրել տալիս, որ այստեղ ապրել գինի, կոնյակ, վարաղ է խմել մի անգամ պոետ։ Նաիրյան, գնա, պայքարը կրկին քո շուրջը հիմա ու զենքեր են պետք, երգեր, երևի։ Գավառից քաղաք մեր երթին շաղված դրոշակ եղեր, ես էլ փորձեցի։ Են մհերը չզատվեց քարից, պարոն Մարուկեն մնաց անհավատ են հայոց բերդին։ Գործ չկա, էլի լսում է Վարսավիր Վասիլը, կոշկակար Սիմոնն էլի մնում է հարգանքի կարոտ։ Կարին եմ, ավելի շատ պապանձվել եմ, քան հասցրել, նստած եմ քարից շինված կարսի տանը։